դու գժվել ես։ Դավիթ, ես ինչ անակնկալա։ Եկել եմ Արիանայի ձեռքը խնդրելու։ Արիանային շատ եմ սիրում ու ես ուզում եմ, որ ինքը դառնա իմ կինը։ Դավիթ, քո սիրելը քիչ է։ Ուզում եմ իմանալ ինչ ասելու Դավիթին։ Ասելույա, 3 փունջ ծաղիկ ես վերել, կողմնորոշվի տղա ջան, 3-ից ո՞ր մեկին ես։ Լավ էլի։ Ամուսնացնենք քեզ, մի այդքան շտապի։ Ո՞թը դու չենք դնելու։